Այսօրվա մեր հյուրն է Գոյի թատրոնի կառավարման խորհրդի նախագահ Սարգիս Արզումանյանը։ Թե ինչն է իրենց վախեցնում, որ հանկարծ իրենց փակած դուռը կարող է մի օր գիշերը բացվի եւ Գոյի թատրոնը մտնի ու իրանք դրանից տեղյակ չլինեն։ Պրոֆեսիոնալ մարդը չի ուրախանում ու հրճվում մյուս թատրոնի փակվելու փաստով։ Վարդան Մկրտչյանին պետք է տարածքը։ Վերցնում են Գոյի թատրոնի տարածքը եւ Black Box-ը, այստեղ խաղում են իրենց ներկայացումները, հա, եւ Սունդուկյան թատրոնի այն մեծ տարածքը տալիս են վարձակալության։ Բայց այս մարդիկ գիշերով թաքուն գնացին եւ պետական ռեգիստրում դադարեցրեցին Գոյի թատրոնի գործունեությունը։ Մենք դիմել ենք ոստիկանություն, որ մեր գույքը գողացել է։ Շնորհակալություն Սարգիս մեր հրավերը չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ հրավիրելու համար։ Սարգիս ջան, վերջերս ահագին աղմուկ բարձացավ Գոյի թատրոնի հետ կապված, այդ միավորման հետ կապված լուրը։ Ձեր արչև փակել էին մուտքը Գոյի թատրոնի եւ Սունդուկյանի թատրոնում էլ ներչ թողեցին, չէ՞։ Փաստացի։ Ինչն էր խնդիրը։ Տեսեք, վերջերս չեղավ նախ աղմուկը, աղմուկը արդեն մի տարի է կա, բայց դե հիմնական աղմուկը վերջերս է։ Ինչի համար էս ամեն ինչ եղավ, որ եկանք հանգեցինք մի փաստի, որ փակվեց թատրոնը։ Մինչ այդ մենք ասում էինք թատրոնը փակվում է, մեզ ասում էին թատրոնը միանում է։ Այսօր ավելի բարի բուն իմաստով թատրոնը փակվեց, այսինքն դուռը կողպվեց։ Եվ վրան գրվեց մի այսպիսի հայտարարություն, որ հարգելի աշխատակիցներ, խնդրում ենք այսուհետև չէինել խնդրում է պարտադրում էին, որ այսուհետ Սունդուկյան թատրոնի ծառայական մուտքից ներս մտեք։ Դե ճիշտ է, դա մեզ չի վերաբերվում այս դեպքում, որովհետև մենք Գոյի թատրոնի աշխատակիցներ ենք, այլ ոչ թե Սունդուկյան թատրոնի աշխատակիցներ ենք։ Գործը դատարանում է, վիճարկում է եւ այլն եւ այլն։ Բայց այնուամենայնիվ մենք փորձեցինք գնալ եւ մուտք գործել Սունդուկյան թատրոնի ծառայական մուտքով բարձանալ մեր թատրոնը։ Բայց այնտեղ էլ մենք նորից խոչընդոտի հանդիպեցինք, մեզ ներչ թողեցին, ասելով, որ դուք պետք է անձնական տվյալներ տաք, տրամադրեք, մի այսպիսի ձևաթուղթ կա, որի վրա պետք է գրեք անուն, ազգանուն, պաշտոն, ստորաբաժանում, հասցե հեռախոսի համար, չգիտեմ, կոշիկի համար, շորի համար, չգիտեմ, հիմար բաներ էլի։ Սենց բաներ, որի արդյունքում երկորից պատրաստ կլինի ձեր անցաթղթերը, որ կգաք այդ անցաթղթով, տենց կսեղմեք ու կբարձրանաք, կմտեք ձեր աշխատանքի վայր։ Սա այն դեպքում, երբ իրենք մեզ համարում են հարգելի աշխատակից, այսինքն դիմում են մեզ հարգանքով, բայց պահելաձևով լրիվ հակառակն է, թողնում են դրսում։ Այսինքն թողնում են դրսում, տալիս ենք մենք այդ ամեն ինչ իրենց ու պատտվում գնում ենք տուն կամ այդտեղ սպասում ենք 2 օր, որ 2 օր հետո իրավունք ունենանք այդ հարգելի աշխատակիցը ներս գործի իր աշխատավայր։ Այսինքն սա ավելի քան փաստ է, որ հարգանք չկա այդտեղ, սա ընդհանրը խոսքեր են, որ հարգելի աշխատակից։ Դա եղել էր ամսի 24-ին, հա։ Այսօր եւս մենք մի փորձ արեցինք, մենք մուտ գործենք թատրոն, նորից նույն խոչընդոտը եղավ, նորից այդ լրացրեք եւ այլն եւ այլն։ Բայց նաեւ եկանք մի բանի, որ ես եւ մեր թատրոնից մի աշխատող լրագրողների ներկայությամբ, բոլոր լրագրողներով բարձրացանք թատրոն։ Բարձրացանք թատրոն, որպեսզի նաեւ լրագրողները փաստեն այն հանգամանքը, որ թատրոնը փակված է, կողպված է եւ լքված է, այսպես ասած, հա։ Այս տարածքը ոչ մեկ չեր մտել, նույնիսկ այնտեղ կային ծաղիկներ, որ ծաղիկները չորացել էին, այնտեղ կար նույնիսկ սենց բաժակներ, որ մնացել էր, ոնց դրված էր, փոշին դրվել էր, այսինքն այդտեղ կենթանի օրգանիզմ չկար, հա, լքված մի վայր էր, որը որ լավ բաներ չէր հիշեցնում։ Անկեղծ ասած, ես որ մտա այդ տարածք, չկարողացա ինձ տիրապետել, հուզվեցի, սիրտս տրակում էր արդեն, որովհետև այդ տարածքը մեզ համար լոկ աշխատավայր չի։ Այս ամեն ինչից ելնելով արդեն այդ հուզական աշխարհից չես կարողանում կառավարել, հա, որ կարողանաս ասես լավ, ինչ որ մի բան
քեզ փորձես տիրապետես։ Հետաքրքիրը գիտեք որն է, որ այս ամեն ինչ, երբ որ մենք շրջայից կատարեցինք թատրոնում, եկանք այն ճանապարհը, որտեղից թե հանդիսատեսը, թե աշխատակիցները Գոյի թատրոնի մասին ախոսքա, որ բարձանում են այս հատվածում Սունդուկյան թատրոնը տեղադրել էր տեսախցիկներ։ Այսինքն վերցրել էր իր հսկողության տակ, հա, Գոյի թատրոնի այն տարածքը, այն ճանապարհը, որը որ հանդիսատեսը եւ աշխատակիցները պիտի բարձան։ Թե ինչ նպատակով, թե ինչն է իրենց վախեցնում, որ հանկարծ իրենց փակած դուռը կարող է մի օր գիշերը բացվի եւ Գոյի թատրոնը մտնի ու իրանք դրանից տեղյակ չլինեն, չգիտեմ իրենց վախերը որտեղ են, բայց այս մարդիկ արի ուտես, որ փորձում են տարածքի վրա հսկողություն դնել, հա, իրենց համար այս շատ կարևոր տարածքը, ոնց որ ասած, ռազմական նշանակություն ունեցող տարածք լինի, որ սենց գրավել են, փորձել են այստեղ բաներ, պոստեր դնել եւ այլն եւ այլն, ու մարդիկ վերահսկում են այս տարածքը։ Զարմանալի է, թատրոնի տարածքում սկսել բանալին, այն էլ ներսի մասին, հա, խոսքը դրսի տարածք չի, կարողանան այս ամեն ինչը ապահովեն, չգիտեմ։ Էսա, էս այդ մասով ներս թողնելու եւ այսօր կատարված գործողությունները ինչա եղել, այսպիսի մի իրավիճակ։ Դուք հաճախակի եք հիշատակում Սունդուկյանի անվանակադեմիական թատրոնի տնօրենի անունը մեղադրանքով։ Ահա։ Ինչու՞ չէ, որ վերևից ԿԳՄՍ նախարարությունից է, չէ՞, եկել այդ հրամանը, այստեղ ո՞րն է նրա մեղքը։ Նա կատարողն է, չէ՞, այստեղ այդ դեպքում։ Տեսեք, մեղադրանքը ինչու՞ն է կայանում։ Մեղադրանքը կայանում է շատ պարզ բանի համար։ Նա լինելով Սունդուկյան թատրոնի տնօրենը, ընդամենը մի բան ասեմ, բայց կշարունակեմ։ Կարող էր ընդամենը, ել չեմ ասում, որ այս մարդը, Վարդան Մկրտչյան, այդ հիշատակած մարդը, այ մասնագիտությամբ եղել է դերասան, այսինքն տենց կառավարչական, եսին որտեղ չի սովորել ու հանկարծ դարձել տնօրեն, հա, արվեստի էլ չեմ ասում, այսօր ինքը ինչ որ մի հարցազրույցի ընթացքում լրագրողների հետ հանդիպան, որ ես պրոֆեսիոնալ եմ, հա, ինչ մի շատ կտրուկ բան ասեց, ես դերասանների արվեստագետների ընտանիքում եմ ծնվել, այսինքն հիմա դու կարող ես չընդունել ես որոշումը, ընդհանրապես հրաժարվել կատարելուց, հա։ Էլ չեմ ասում, եւ ինքը, եւ Էլբակյան Արմենը, եւ մնացածը, բոլոր ովքեր որ արվեստի գործիչներ են, իրենք իրենց համարում առավելևս իրենց իրավունք են վերապահում արտահայտելու, որ իրենք պրոֆեսիոնալ են, պրոֆեսիոնալ մարդը չի ուրախանում ու հրճվում մյուս թատրոնի փակվելու փաստով։ Այսինքն սա մեղադրանք, սա շատ ուղիղ մեղադրանք է։ Հիմա ես գամ ավելի խորքային իմաստով։ Ես վստահ եմ եւ ունեմ տեղեկություն, որի համար եմ մեղադրում։ Վարդան Մկրտչյանը եւ Արա Խզմալյանը, ով որ փոխնախարարն էր դեռ 2023 թվականին, մինչեւ որ հանրային քննարկմանը դնել է կամ կառավարությունը որոշումը ներկայացնել է, երկուսով գուցե եւ այլ մարդիկ այս նախագիծը իրենք են գծել։ Գծել են այս նախագիծը, տվել են սկզբից, հաստատել է փոխ նախարար Ժաննա Անդրեասյանը, որից հետո նոր տարել են կառավարություն։ Մենք որ ասում ենք կառավարությունն է որոշումը կայացրել, կառավարությունը ինքը միամիտ մտածեց, որ Գոյի թատրոնը պիտի փակի, այսինքն ինչ որ մեկ իրանց պիտի տանի, չէ՞, փաստաթուղթը տա, որ կառավարությունը հաստատի, որոշի։ Բնականաբար այդ ինչ որ մեկը գալիս է Վարդան Մկրտչյանից, Արա Խզմալյանից, հետո Ժաննա Անդրեասյանով, այսինքն սենց մի հատ ինչ որ շարասյուն է լինում, որի հիմքը Վարդան Մկրտչյանն է, Վարդան Մկրտչյանին պետք է տարածքը։ Հիմա այսօր եւ մի քանի օր առաջ նորից են ասում, այդ մարդիկ այդ տարածքի հետ կապված ունեն հեռանկարներ, մարդիկ ուզում են վերականգնել, իրենք գիտեն մեր դիրքորոշումը, որ մենք այդ իրենց հետ չենք աշխատելու, այսինքն իրենք գիտակցելով այս փաստը, որ մենք իրենք ազատվելու են մեզնից, եւ այս տարածքը դարձնելու են Սունդուկյան թատրոնի, ինչպես իրենք են ասում, ժամանակին որ եղել է, ստուդիա։ Այսինքն հեռանկարային պլաններ ունեն այս մարդիկ, ուզում են իրենց աշխատանքը ժողովրդին, իշխանության ասել, որ մենք լավ ենք աշխատում, հա, մենք կարողանում ենք սենց բան անենք, հիմա սենց բան անենք, բայց այս ամեն ինչը ում հաշվին են անում։ Իհարկե անում են
20 հոգի ստեղծագործական անձնակազմից պրոֆեսիոնալ մարդկանց թողնելով անգործ։ Երբ որ ինքը խոսում է, որ ինքը պրոֆեսիոնալ է։ Այսինքն 20 հոգի մարդ, ովքեր որ ստեղծագործող են, այսօր չեն կարողանում ստեղծագործել, ինչա որ Վարդան Մկրտչյանը եւ մնացածը, թեկուզ Մարության Արմենը, որ այսօր անում է հայտարարություն, որ վաղը իրանք պետք է ունենան ստուդիա։ Այսինքն այդ մարդկանց ստեղծագործելու իրավունք ունենալու հաշվին դուք ուզում եք վաղը ունենալ մի հատ հարթակ, որտեղ որ ընդամենը լինի ստուդիա։ Սա աբսուրդ է։ Հիմա էլի կան փաստեր, լիքը կան, թե ինչու է Վարդան Մկրտչյանը իր այսօրվա պահվածքը, երեկվա պահվածքը, չգիտեմ, իր վերաբերմունքը մեր հանդեպ, գոյթատրոնի առանձնահատկությունը ո՞րն է։ Այսինքն այս մարդը մեզ կոնկրետ գոյթատրոնին, գոյթատրոնը իր համար անընդունելի երևույթ է։ Ինչքան էլ ինքը ասում է, որ մենք գրկաբաց ընդունում ենք այս մարդկանց, հաստա չէ, մեկ շաբաթա մենք չենք կարողանում մտնենք այդ տարած, բայց դրա գրկաբաց ընդունելը կամ կառուցողական լինելը ո՞րն է։ Այսօր մենք գնում ենք թատրոնի դիմաց, կանգնում ենք, ասում ենք, ի՞նչի խոսենք, հասկանանք, ի՞նչ ենք անում, ասում են, չէ, արի գնանք բլեք բոքսում նստենք խոսենք, ասում ենք, դե որտե՞ղ եկեք գոյթատրոնում նստենք խոսենք, ի՞նչն է ձեզ համար այդքան սկզբունքային, որ պետքա լինի այնտեղ։ Այսինքն այս մարդիկ ուզում են ամեն դեպքում մեզ հետ չհամագործակցել, ոչ մի կառուցողական, ոչ մի բան չկա, դրա համար տրամաբանական է, որ պետք է լինի մեղադրանք Վարդան Մկրտչյանին, որովհետև Վարդան Մկրտչյանը նաև, տեսեք, իրենք սարքել են այդ բլեք բոքս երևույթը, այսօր դրա մասին խոսել ենք թատրոնի դերասաններից, կարծեմ Սամվել Թոփալյանն էր խոսած, հիմա իրանց համար նաև ինչով է շատ լավ այս տարածքը։ Վերցնում են գոյի թատրոնի տարածքը եւ բլեք բոքսը, այստեղ խաղում են իրենց ներկայացումները, հա, եւ Սունդուկյան թատրոնի այն մեծ տարածքը տալիս են վարձակալությամբ, ինչպես որ անում են հիմա։ Ավելի շատ, որ խաղացանկը բացում նայում եք անցյալ տարվա, ավելի շատ իրենք այդ տարածքը տվել են վարձակալության, քան այդտեղ այդ տարածքով խաղացել են ներկայացում։ Մի քա ամսվա կտրվածքում գուցե 3 ներկայացում խաղում են այդ հսկայական բեմում, մնացած ներկայացումները խաղում են այն փոքր բեմում։ Չեն կարողանում այս մարդիկ, չգիտեմ նստատեղերի թիվը, հա, 800 տեղ տոմս վաճառեն։ Բնականաբար ու պետքա պլան կատարեն։ Բնականաբար այն տարիս են վարձակալությամբ, գնում են 100 հոգու համար խաղում են այն փոքր դահլիճում, ու ոնդերի գումարը դնում են ստեղի տեղը, ասում են, հիմա որ իրենք կարողանան երկու հարթակ ունենան այս մարդիկ նաև, ու կարողանան այս մարդիկ աշխատել նաև տար վարձակալության պետության այդ առևտրի մեջ։ Բայց բյուջեն գումար հատկացրել է, չէ՞, իրենց պետության։ Իրենց բյուջեն, այո։ Դե բյուջեն նաև գոյթատրոնի բյուջեն է, չէ՞, դուք ձեր լայվերում։ Հա, բյուջեի մասով մեր գումարը Սունդուկյան թատրոնին չի փոխանցվել այս տարի։ Նայեք, ուրեմն պետ բյուջեն եկող տարվա 2024 թվականի պետական բյուջեն հաստատվել է 2023 թվականի դեկտեմբերի 26-ին, չգիտեմ, մոտավորապես այս ամսա թվով, հա, այսինքն եթե, այսինքն կանխակալ գործողություն կլիներ, եթե հանկարծ պետական բյուջեով սահմանվեր, որ գոյթատրոնի բյուջեն, հա, 54 միլիոնը պետք է տար Սունդուկյան թատրոնին, այսինքն պետությունը արդեն իսկ կմատներ իրեն, որ ինքը կարծում է, որ 2024 թվականից գոյթատրոնը պիտի չլինի։ Տրամաբանությունը հետևյալն է, այսինքն գիտեին, որ հունվար ամսին պետական ռեգիստրում պետք է դադարեցված լինի։ Բնականաբար այդպես չի, հետևաբար գոյթատրոնի բյուջեն տրված չի 24 թվականին Սունդուկյան թատրոնին, հա, Սունդուկյան թատրոնը ունի իր բյուջեն, բայց այստեղ էլ հիմա մեր բյուջեն մնացել է հաշվի, բայց այդ մեր բյուջենը մեզ չեն տալիս, որովհետև գոյթատրոնը այսօր պետական ռեգիստրում գրանցված չի, մնացել է օթից կախված, գուցե գնում է դա պահուստային ֆոնդ, չգիտեմ ինչ մեխանիզմով էր անում, կամ հետո ինչ որ մի հատ իրանք իրար մեջ նստում որոշում են, թուղթ են գնում, ստորագրում, ինչպես որ անում են արդեն սովորը իրանք կեղծիքով, այդ փողը փոխանցում են այնտեղ, որ տան մեր աշխատարանը, չգիտեմ ինչ մեխանիզմ էր մշակել, բայց պետական բյուջեում դա չկա։ ԿԳՄՍ-ին դուք ինչ-որ առաջարկություններ էիք արել, չէ՞։ ԿԳՄՍ-ին առաջարկություններ եղել է միշտ, եղել է։ Վերջին առաջարկությունը, որ անկախ դառնալու մասին է խոսքը, հա։ Այո, այո, անկախ։ Անկախ, որ թատրոնը լինի անկախ թատրոն, սրա մասին խոսել ենք շատ։ Վերջին շրջանում էլի հունվար ամսին ահագին ժամանակ մենք քննարկել ենք ԿԳՄՍ-ի նախարարության հետ, կոնկրետ փոխնախարար Դանիել Դանիելյանի հետ։
մոտ երկու շաբաթ մենք անդադար ամեն օր այս ռեժիմով մենք քննարկում էինք, թե ինչպես կարելի է այս ամեն ինչ անել, բայց այս քննարկման ժամանակ մենք եկել էինք մի պայմանավորվածության, որ պետք է գործողություններ չարվեն, հա, ոչ մենք տանք հավելյալ դատական հայցեր կամ այլ գործողություններ կատարենք, ընդհուպ մինչև հարցազրույցներ մենք պայմանավորվել էինք, պիտի չտանք այդ ընթացքում, հա, մեր կողմը։ Ասացինք, խոսենք, պայմանավորվենք, որ դառնանք անկախ, որից հետո երկու կողմերս ընդհանուր մի սեղանի շուրջ կնստենք ու մամուլի ասուլիս կտանք, որով կասենք, «Սենց եղավ, սենց եղավ, սենց եղավ»։ Հարգելի բարեկամներ, բայց արի ու տես այս ամբողջ ընթացքում մեզ խաբեցին, ստեղծեցին բանակցությունների իմիտացիա ու ասացին, որ բանակցություններ են կանում, բայց այս մարդիկ գիշերով թաքուն գնացին եւ պետական ռեգիստրում դադարեցրեցին Գոյ թատրոնի գործունեությունը, այսինքն պայմանավորվածությունը խախտեցին իրենք։ Մենք դե մտածելով, դե բանակցում ենք, ուրեմն կարող է այս մարդիկ ուզում են մի լավ բան անեն, գոնե սենց են մտածում են, ամեն դեպքում 701-ն որոշումից բխող գործողություններ չեն կանում, չենք ասում սխալա ճիշտ, ասում ենք անկախ ենք լինում։ Մտածեցինք, որ լավ, համաձայնել են գուցե այս բանը, բայց այստեղ նաև մենք երկու պայման էինք առաջարկել իրանց, տարածքի հարցը, որ մենք մնում ենք այդ տարածքում, մենք աշխատում որպես անկախ եւ մեր անցումային փուլի համար մեզ տրամադրեն 54 միլիոն դրամը մեր տարեկան կտրվածքի, որովհետեւ հիմա փաստի առաջ ենք մենք կանգնել, չենք կարող հիմա միանգամից մենք կարողանանք բարեգործներ, հովանավորներ գտնել, հա, դրա համար մեզ ապահովեք այդ 54 միլիոնը, մինչեւ մենք կարգավորվենք, հիմա կարող է դա մի տարի չի տևում, կարող է 6 ամիս հետո մենք ասում ենք, «Էլ մեզ պետք չէ այդ գումարը, սենց հա խոսակցությունը եղավ»։ Բայց մենք կարողանանք կամաց-կամաց գնանք դեպի այդ անցումային փուլին։ Հիմա իրենք երկար բարակ մտածեցին ու արդյունքում եղավ ինչ։ Ուրեմն պատասխանն է գալիս, ամենավերջի խոսակցության բանը, հանրագումարը։ Մենք ձեզ կարող ենք այդ տարածքը տալ, եթե դուք միանաք Սունդուկյան թատրոնին։ Մենք կարող ենք ձեզ այդ 54 միլիոն դրամը տալ, եթե դուք միանաք Սունդուկյան թատրոն։ Այսինքն արդյունքում ես ոչ մի բան չտրամադրեցին ու չառաջարկեցին, լուծում չեղավ։ Հիմա այդ կար, հիմա ի՞նչն է խնդիրը, այսինքն ձևակերպումը դարձավ ուրիշ բան, հա, այսպես դարձավ, որ իրենք մեզ լավություն են անում, բայց այնինչ այդ ամեն ինչը ամրագրված է այդ 701 որոշման մեջ, էլի, ոչ մի բան չի փոխվում, սա փաստն է, որ սա բանակցությունների իմիտացիա է։ Հիմա Ժաննա Անդրեասյանը, այդքան մեր կողմից շատ սիրված եւ հարգված անձնավորություն, ասում է, որ Գոյ թատրոնի անձնակազմը հրաժարվեց։ Ես ափսոս այնտեղ չեմ եղել կամ լրագրող չէի, որ մի հարց տայ կամ թեկուս ով որ հարց տվեց, չեմ իշի անուն ազգանուն այդ պատգամավորի, մի հարց տար, ասեր, իսկ կներեք, ինչի՞ց է հրաժարվել։ Դուք ի՞նչ եք առաջարկել, որ այդ մարդիկ հրաժարվել են, էլի, հրաժարվեց, ու վերջ, խոսակցությունը այսքանով փակվում է։ Մետ կարելի է, չէ, բացել այդ մարդիկ, դուք ի՞նչ եք առաջարկել ու ինչի՞ց են հրաժարվել։ Հիմա ես ասում եմ, իրենք ի՞նչ են առաջարկել, մենք ինչի՞ց ենք հրաժարվել։ Ինչից որ հրաժարվել ենք, դեռ 2023 թվականի մայիսի 11-ը որոշումը ընդունելուց անմիջապես հետո եւ առաջ։ Այսինքն դրանից մենք միշտ հրաժարվել ենք, նոր բան չկա, էլի։ Այսպես։ Եղավ ստորագրահավաք, ովքեր միացան ձեզ, ովքեր են Գոյ թատրոնի կողքին։ Տեսեք, այդ ստորագրահավաքն էլ ինչի համար է արվում։ Այդ ստորագրահավաքը նախատեսված է ոչ թե Գոյ թատրոնի անձնակազմի կողմից, այլ մշակութային գործիչների կողմից։ Պարզապես մենք նախաձեռնող եղանք մշակութային գործիչների, խնդրելով, ասելով, որ ձեր կողմից ստեղծվի մի այսպիսի փաստաթուղթ, որը որ կդիմեք, դուք կդիմեք որպես մշակութային գործիչներ վարչապետին։ Իսկ ինչու վարչապետին, որովհետև կառավարությունը, որ մենք ասում ենք կառավարությունն է այդ որոշումը կայացրել, իսկ կառավարության ղեկավարը վարչապետն է, հա, նույն այդ փաստաթղթի տակ տակը գրված է վարչապետ Ն. Փաշինյան, համել 701-ն, դրա համար պետք է իրեն ուղել այս բանը, ստորագրությունները եւ ուղարկել իրեն փաստաթուղթը։ Հիմա մենք սկսել էինք, մի քանի ստորագրություններ հավաքեցինք, ասացինք մարդիկ ստորագրեցին, ինչի մասին է այս բովանդակությունը, հա, որ այս մարդիկ եւս ուզում են եւ տալիս են իրենց համաձայնությունը եւ վարչապետի խնդրում են, որ Գոյ թատրոնը լինի անկախ այդ տարածքում։ Սրա մասին է այս ստորագրությունը, հա,
հիմա դա ոնց կանեն իրենք, այդ իրենք պիտի մտածեն։ Երկու եղանակ է ասում, որ նորմատիվ իրավական ակտերի այդպիսի մի դրույթ կա, որ հնարավոր է այդ որոշումը կայացրած որոշման մեջ կատարել փոփոխություն կամ լրացում։ Հիմա օրենքը թույլ է տալիս այդպիսի բան անել։ Հիմա օրենքի մեջ այդ ինչ որ գրված է, այնտեղ կարելի է մի կետ ավելացնել լրացում որպես, հա, եւ ասել, այդ տարածքը տրամադրվում է այս անձնակազմին, հա, հիմա այդ ամեն ինչը դրա համար էր արվում, մի քանի ստորագրություն հավաքեցինք եւ թատրոնի միջազգային օրը բեմա արտակիցել, արտավազդ մրցանակաբաշխության օրը բեմա արտակիցել, հնչեցրեցի, որ քանի որ այդտեղ գտնվում էր թատերա աշխարհի ողջ անձնակազմը, որպես մասնագիտական խորհուրդ, իրենք գան եւ ստորագրեն, եթե իհարկե այդպես են համաձայնեն, այդ ամեն ինչի տակ գան ստորագրեն։ Ես մի երկու անուն ընդամենը կասեմ, որոնք որ այդ օրը չեն ստորագրել, որոնք որ մեր երաժշտության ոլորտից են, ընդամենը երկու անուն կասեմ, որ ստորագրել են այս ամենի տակ, որ բոլորը գիտեն, որ այս մարդ չկա, որ չգիտի։ Մեկը Տիգրան Մանսուրյանն է, նույն կառավարության կողմից շատ ընդունելի անձնավորություն, մյուսը Ռոբերտ Ամիրխանյանը։ Տենց մարդ չկա, որ ես երկուսին չճանաչի, էլի կան մարդիկ, հիմա ես մեծամեծներին եմ ասում, որոնք որ շատ հարգելի եւ պատվելի անձնավորություններ են։ Հիմա Տիգրան Մանսուրյանի եւ Ռոբերտ Ամիրխանյանի այս ստորագրությամբ թուղթը, երբ որ մենք տանենք, դնենք վարչապետի դիմաց ու մտածենք, որ վարչապետը պիտի Ռոբերտ Ամիրխանյանի եւ Տիգրան Մանսուրյանի մերժի, ուրեմն լավ չի, ոչ մի բան լավ չի։ Եթե այդ երկու արվեստագետները կարծում են այդպես ու դրան ստանանք մենք մերժում, ուրեմն մեր երկրում այլևս մշակույթ պետք չի, եթե նմանատիպ մշակութային գործ չի, տեսակետին կարելի է տալ մերժում։ Դե այդքան ճանապարհ անցած դժվար փշոտ չհասկացաք, որ ինչ ձեր հարցի պատասխանը։ Հասկացանք, բայց հասկացանք նաև, որ պետք է այդ ամեն ինչին հասնել, պայքարել ու պետք է ունենա այդ արդարությունը։ Եթե չլինի այդ արդարությունը, ուրեմն անիմաստ է առհասարակ այս երկրում ապրելը։ Ես էս մի քանի անգամ եմ ասել, որովհետև պետք է այդ լուսավոր կետը գտնել ու գնալ դրա հետևից։ Կապ չունի, ինչքան էլ փշոտ է, ինչքան էլ քարքարոտ է, ինչքան էլ անձևոտ է, ցուրտ է ու գիշեր է, դու պարտավոր ես պայքարես, պարտավոր ես կռվես ու հանուն արդարության, հանուն ազնվության, հանուն մշակույթի։ 35 հոգի եք, չէ՞, պայքարում։ 35 հոգի չենք, մենք բանով այդ շտատ աստվածով, հա, 35 հոգի ենք, որից մեկը նաև տնորենն էր, որին որ հանեցին, հետո նշանակեցին իրենց մարդուն, ինչպես իրենք են ասում, այդ մարդը դարձավ արդեն 34 հոգի բնականաբար։ Այնտեղից կային երկու հոգի, որը որ աշխատում էին Հայոց Սունդուկյան թատրոնում, համ աշխատում էին Գոյի թատրոնում։ Բնականաբար այս մարդկանց վրա կաճնշում նաև Սունդուկյան թատրոնի կողմից։ Կա նաև մեկ հոգի, ով այս ամեն ինչի մեջ արդեն համբերությունը հատվել էր եւ գնաց Սունդուկյան թատրոնում, գրեց իր դիմումը եւ հրաժարվեց չի մասնակցում։ Աշխատակիցներից, հա, տեխնիկական մասի աշխատակիցներից, հա, դերասաններից չի, ստեղծագործող անձնակազմից չի։ Այս մարդն էլ ուրիշ գործ է գտել արդեն, ուսանող է ինքը, հա, բեմի մեքենավար էր աշխատում, ուսանող էր, մարդը աշխատում էր, որ կարողանա համաշխատի իր գոյությունը, պահի կարողանա գնա ինստիտուտ սովորի եւ համ էլ կարողանա մարդը ձեռքի փող ունենա, համ էլ թատրոնում է առավելևս, որ ինքը սովորում է թատերական ինստիտուտում, հա։ Հիմա այս մարդը չուներ այլ ընտանք, այլտեղ գտելա գործ, այստեղի հետ էլ կապ չունի, ստորագրել է եւ դուրս է եկել, հա։ Ինչի ու մնացածը պայքարում են։ Ես ասացի, ովքեր որ չկա, հիմա թվով չգիտեմ արդեն քանի հոգի կլինի, բայց մնացածը պայքարի մեջ են։ 35 հոգին քիչ չէ։ Եվ մոտավորապես թող լինի 32, թող լինի 30, քիչ չէ։ Այդ պայքարի համար ի՞նչ ասել եք, քիչ չէ։ Դե մեր երկրում կան շատ թատերական աշխարհ ներկայացուցիչներ, մշակույթի գործիչներ, որոնք կարող են ձեր կողքին լինել, չէ՞։ Ո՞ր են իրենք։ Իրենք կան այնքանով, որքանով որ մենք իրենց դիմում ենք, հա,
Բայց ճիշտ եք ասում, դա քիչ է։ Մենք իրենց պիտի չդիմենք, այլ իրենք պետք է լինեն նախաձեռնող պիտի լինեն, իրենք պետք անեն գործողություններ։ Բայց ժամանակը ցույց տվեց, որ այս մարդիկ պատրաստական են։ Ես չեմ ուզի ասի, որ պատրաստական չեն։ Հիմա գործողություններ են նախապատրաստում հետագա անելիքներին։ Ես կարծում եմ, որ նույն այդ մարդիկ թատրոնների ղեկավարները կլինի, տնօրենները, գեղարվեստական ղեկավարները, ինչու՞ չէ նաև դերասանները եւ տեխնիկական անձնակազմը։ Այս ամենին արդեն գործով կապացուցեն, որովհետեւ ասացի արդեն խոսքիս մեջ, որ ինչ որ բաներ են նախապատրաստում, որ պիտի անեն, քայլեր պիտի անեն։ Կարծում եմ իրենք գործով կապացուցեն, ես չեմ կասկածում, կգա այդ օրվան։ Հիմա մենք իրենցից ասել ենք, այստեղ կստորագրեք, այդ մարդիկ ստորագրում են։ Ու այդ ընթացքում մենք խոսել ենք իրենց հետ, հա, ասում են, ի՞նչ է պետք, ասեք, մենք չգիտենք ինչ պիտի անենք։ Հիմա եթե իրենք էլ մտածում են, սենց բան կա, իրենք մտածում են, եթե ինչ որ մի բան անեն, կարող է մեր ընդհանուր գաղափարին կամ մտքին խանգարեն, հա, ինչ որ սխալ բան անեն։ Դրա համար մենք պետքա գանք մի հատ ընդհանուր հայտարարի ու նոր սկսենք անել։ Դրա համար եմ ասում, նախապատրաստվում է ինչ որ բաներ։ Իսկ մոտավորապես քանի հոգի են ստորագրել կող։ Դե մոտ 150 հոգի այդ օրը կար, բայց այս ընթացքում այդ օրվանից մինչև այսօր էլի ավելանում է, էլ չեմ հաշվել, էլ ինչ կան։ Երևի 200-ը արդեն կանցնի։ Նաև ձեր գույքը, չէ՞, անհետացավ թատրոնի դեմ։ Հա, գույքը թատրոնի գողին գտակ։ Թատրոնի դիմաց ունենք աթոռներ էինք մենք դրել, նստարաններ, որտեղ որ մարդիկ գալիս են մինչև թատրոն մտնելը, գոնե նստեն, սպասեն, մարդկա շուտ է գալիս, հիմա տարեցներ են լինում առավելևս, որ մեր թատրոնը գտնվում է 4-րդ հարկում, գոնե նստեն, մարդիկ մի քիչ հանգստանան, նոր բարձրանան, հա։ Մի այդ 24-ը որ կար, որ դուրը փակել էին, դրա անմիջապես հաջորդ օրը, դե ամեն օր որոշեցինք գանք մի հատ պտտվենք, տեսնենք, մենք վախենում էինք, որ պետքա մեր այդ բաները, ցուցանակները հանեն, հա, աֆիշաները։ Հանկարծակի եկանք ու տեսնենք աթոռները չկա։ Հիմա գողին գտել ենք, թե չեն գտել, գողը ինքը գիտի ինքով է, մենք էլ գիտենք ինքով է, այդ չի արծը։ Բայց դրա համար կա պատասխանատվություն կրելու փաստ, որի համար մենք դիմել ենք ոստիկանություն, այսինքն մենք դիմել ենք ոստիկանություն, որ մեր գույքը գողացել է։ Հիմա ոստիկանությունը կզբաղվի, կգտնի գողին եւ գողոնը, գողը կկրի իր պատասխանատվությունը եւ գողոնը կտրամադրվի մեզ։ Ինչքան ժամանակ է, որ դիմել եք ոստիկանություն։ Ոստիկանություն դիմել ենք ամսի 28-ն էր, կարծեմ, չեմ հիշի, մոտավորապես 28-ն էր, հա։ Իսկ ոչինչ պատասխան չկա։ Դեռ չկա, ընթացքի մեջ է, ընթացքի մեջ է, պետք է գնա քննչական, քննիչները քննեն, կասկածողներին բերեն, հարցաքննեն, չգիտեմ ինչ անեն, process է, զզվելի process է, որը որ առավելևս որ այդ process-ի մեջ հանկարծ այս ոստիկանություն կլինի, դատական աջան կլինի կամ ինչ կլինի, հասկանում են, որ այդ պատվերը առավել, եթե վերևից է լինում այդ գործողությունների պատվերը, մի քիչ ավելի էստեղ սկսում են զգուշանալ կամ երկարացնել ժամկետները կամ բանալեր, մենք էլ այդ ամեն ինչը լավ հասկանալով, շատ լավ հասկանալով փորձում ենք համբերատար սպասել ու այդ ամեն ինչին տալ այլ երանգներ ու այլ հակահարվածներ։ Ես տեսնում եմ շատ վստահ եք հաղթանակին, Գոյ թատրոնի ծրագրեր ունեք, հաղթելու դեպքում ինչ ծրագրերով եք հանդես գալու, ինչ եք անել։ Դե ծրագրերը մեր միակ ծրագրերը նրանք են, որ պետքա հանգ ներկայացումներ, ներկայացումներից լավ ծրագիր թատրոնում անելու համար բնակ երկու պար չենք անելու, դե հյուրախաղեր, դե բնականաբար լինելու են հյուրախաղեր, բնականաբար լինելու են առաջնախաղեր, այսինքն թատրոնի բնականոն ընթացքը ապահովելու ենք ու անելու ենք, այն ինչ որ արել ենք, այս չարացի տեղն էլ պիտի հանենք, այսինքն եթե պիտի խաղայինք շաբաթվա մեջ երկու ներկայացում, պիտի խաղանք 7 ներկայացում, ամեն օր պիտի խաղանք, որովհետև մենք կարոտել ենք այդ բեմը, մենք կարոտել ենք մեզ բեմում, մենք կարոտել ենք խաղալուն, ստեղծագործելուն, դրա համար մենք պետքա մեր կարոտը առնենք, երբ որ կհասկանանք, որ այդ ամեն ինչ արդեն տենց լիարժեք է դարձել, նոր կգանք արդեն բնականոն ընթացքով կխաղանք շաբաթը 2-օր, բայց չեմ կարծում, պետքա խաղալ ուրեմն շաբաթը 7-օր։ Ձեր թատրոնում ընդունվելու համար պարտադիր է, որ շատ անվանի պրոֆեսիոնալ դերասաններ լինեն, թե նորավարտներն է կարող են ընդունվել Գոյ թատրոն։
Կարող են, նորավարտներն էլ կարող են, միայն այստեղ գիտեք ոնց է եղել այս ընթացքում։ Այսպես պատահական մարդիկ թատրոնում չեն եղել։ Շատ ճանաչված մարդիկ են, դրա համար խոսքը շատ ճանաչված լինելու մասին չի։ Խոսքը, նայեք, այդ ճանաչված մարդիկ մինչև ճանաչված լինելը, իրանք եղել են այդ թատրոնում ընդամենը, օրինակի համար, ինչպես քիչ առաջ որ ասում էին տղայի պես, բեմի մեքենա վար։ Օրինակի համար, մինչև ինքը ճանաչված լինելը, մինչև սերիալում խաղալով, որ հանրությունը ճանաչել է իրեն, ինքը եղել այդ թատրոնում ընդամենը մեխ-մեխող կամ կուլիս կախող։ Այս մարդը սենց է եկել այս թատրոն։ Էլ չեմ ասում, որ ներկադրությամբ Գոյի թատրոնի 80% դերասանական կազմը Արմեն Մազմանյանի ուսանողներն են, հա, քանի որ Արմեն Մազմանյանը այդ թատրոնի հիմնադիրն է եղել ու պահապանը, այսպես ասած, ինքը թատերական ինստիտուտում ունեցել է 4 կուրս, որ այս 4 կուրսից ամեն կուրսից լավագույն դեպքում, միջինով եմ ասում, 3 ուսանող այդ թատրոնում են այսօր։ Սա նաև խոսում է Արմեն Մազմանյանի որպես ուսուցիչ լինելու որակի մասին, հա, որ այս մարդը տվել է սենց աշակերտներ, ու այս աշակերտները, ինչպես դուք եք նշում, այսօր հայտնի են։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, անչափ շնորհակալություն։ Մեր հյուրներ Գոյի թատրոնի կառավարման խորհրդի նախագահ Սարգիս Արզումանյանը։